Ուրեմն ինչպես հասկացանք, մեր արհեստական բանականության խնդիրներ ունեցանք նորից, հա։ Երևում է Այո, էկրանում։ Տեր Հայրջան։ Իսկ միայն այդ պրեզենտացիան է երևում, որովհետև Այս դեպքում միայն պրեզենտացիան արդեն երևում։ Ահա, շատ չէ։ Ամեն ինչ կարտեստ է։ Պրեզենտացիան եւ խոսողը, այսինքն էկրանի անկյունում դուք, էլի։ Շատ լավ, ուրեմն փորձեմ, քանի որ չստացվեց, կարճ ամփոփել մեր այսօրվա նյութներ արհեստական բանականությունն ու վաղվա եկեղեցին, եւ մենք խոսեցինք հնարավորությունների, վտանգների եւ պատասխանատվության մասին, խոսեցինք նրա մասին, թե ինչը ընդհանրապես արհեստական բանականությունը, ինչպիսի բարոյական եւ աստվածաբանական խնդիրների հետ է կապված, եւ ինչպիսին ենք մենք պատկերացնում կամ ինչ պետք է անի եկեղեցին հավատացյալ այդ տեխնոլոգիական զարգացումների հետ, եւ ինչպիսին է մեր տեսլականը կամ վերջնաբանի փոխարեն մենք ուզում էինք միասին զրուցել եւ հարց պատասխանի, ուրեմն այսպես մոտեցումով ավարտել, ամփոփել մեր այսօրվա հանդիպումը։ Ուրեմն նորից շատ կարճ ներկայացնենք, որ դա այդ արհեստական բանականությունը, եթե մենք մարդը կամ որևէ կենդանի իրեն բնորոշ բանականություն ունի, դա բնական բանականությունն է, ապա մեքենայի բանականությունը մենք կոչում ենք արհեստական, եւ այդ արհեստական բանականությունը նեղ մասնագիտական է այսօր թեև, բայց վաղ շատ ավելի կոմպլեքս խնդիրների լուծման համար է նա օգտագործվելու, եւ այսօրվա արդեն այն ուղղությունը, որտեղ որ օգտագործվում է արհեստական բանականությունը, դա գիտելիքների ներկայացումն ամենաէլեմենտար բանը, երբ որ դուք հաշվի չանում եք եւ սկսում եք հաշվել, դա արդեն արհեստական բանականությունը, ավտոմատացված պլանավորում, մեքենայական ուսուցում, բնական լեզվի մշակում, մեքենայական ընկալում, օբյեկտների տեղաշարժի ճանաչում, փոխազդելու ունակություն եւ այլն, այսինքն այդ բոլորը արհեստական բանականության խնդրի առարկաներ են, եւ այդ արհեստական բանականությունը կիրառություն ունի այսօր հատկապես առողջապահության ոլորտում, ավտոմեքենայաշինության ոլորտում, ինչպես նաեւ ֆինանսների, կառավարության, տեսախաղերի, որ այսօր գրավել է աշխարհը, հա, եթե առաջ ֆուտբոլներ, ուրեմն այսօր տեսախաղերն են մարդիկ, որոնք նստած համակարգչի դեմ նայում են, թե ինչպես է ուրիշը խաղում ինչ-որ մի online խաղ, հա, audit, գովաստ, արվեստ եւ այս բոլոր ոլորտներում, եւ ապագայում այդ ոլորտները ավելի շատանալու են, որովհետեւ եթե որևէ մի բան ուզում ենք, որ ապագայում նաեւ գործի, դա այսպես թե այնպես առնչվելու է արհեստական բանականության հետ, եւ այստեղ մենք ուրեմն բախվելու ենք այդ ամբողջ պոտենցիալը, որ իր հետ բերում է տեխնոլոգիաների զարգացումը եւ այդպես կոչված արհեստական բանականությունը, բերում է պոտենցիալ եւ բերում է նաեւ խնդիրներ, եւ մեր առջեւ պետք է դնենք այդ հարցը, թե ուզում ենք մենք այսօր այդ խնդիրներին անդրադառնալ եւ այսօրվանից արդեն իսկ ունենալ մեր տեսլականը, մեր մոտեցումները ինչպիսին պիտի լինեն, թե ուզում ենք սпасել լի ուշացածի նման, ուշացած հյուրի նման վերջի վայրկյանին կաննել փաստի առաջ եւ չիմանալ, թե ինչպես գործել, եւ իհարկե այդ խնդիրները, որ տեխնոլոգիաների զարգացումը իր հետ բերում է, եւ ընդհանրապես արհեստական բանականության մասին, երբ խոսում ենք կոնկրետ, շատ լուրջ են, եւ դրան պետք է լուրջ մոտենալ,
եւ հասկանալ, թե որտեղ են այն դրական զարգացումները, ինչից կարող ենք մենք օգտվել, եւ մյուս կողմից մինչեւ որտեղ են սահմանները, մինչեւ որտեղ ենք ուզում թույլ տալ, որ մեքենան մեզ ինտերակցի մեր առօրյա կյանքում։ Ես վստահ եմ, որ մի քանի տարի հետո, անգամ թող 10-15 տարի հետո մենք արդեն չենք կարողանալու, մարդկությունը չի կարողանալու ապրել առանց տեխնոլոգիաների, եւ նրանք շատ մեծ դեր են խաղալու մեր առօրյայի մեջ։ Ուզում ենք, մենք դա չենք ուզում։ Շատ հեշտ է ասել, մենք չենք օգտագործելու այդ ամբողջը, բայց դա լուրջ չէ, հա, լուրջ չէ։ Այսօր արդեն իսկ մենք ունենք շատ ոլորտներ մեր կյանքում, որոնք ուրեմն տեխնոլոգիաներով են պայմանավորված, ձեր հեռախոսները, ձեր հենդիները, ժամացույցները, այս Zoom հնարավորությունը, հա, որի միջոցով մենք խոսում ենք, տեսակ նոր արհեստական բանականության մասին էինք խոսում, մենք Google Meet-ով էինք միացել, Facebook-ին նա չի կարող, այդ հնարավորությունը չկա, որ միանա փորձեցին շրջանցել, բայց նա հասկացավ փաստորեն եւ մեզ արգիլեց, որպեսի մեր ուրեմն այս ծրագիրը այդ ծրագրով մյուս ծրագրի միջոցով օգտագործենք եւ պարտավորվեցինք փոխել այդ ծրագիրը, որովհետեւ ուրեմն արհեստական բանականությունը հաշվել էր, որ ինչ որ մի բան այնպես չի ընթանում, ինչպես որ իրեն ծրագրավորել են։ Եվ այստեղ է խնդիրը, երբ որ մեքենան է սկսում որոշումներ կայացնել, այստեղ մենք մոտավորապես պատկերացնում ենք, թե ինչի մասին էր խոսքը, բայց բարդ հարցերում, մաթեմատիկական հարցերում եւ օրինակի համար, չգիտեմ Հայաստանում ինչպես է, բայց Եվրոպայում, երբ որ դու գնում ես բանկ եւ ուզում ես վարկ վերցնել, քեզ ասում են, որ դու պետք է տաս այս թղթերի փաթեթը, եւ մեքենան է որոշում դու այդ վարկը կստանաս թե ոչ, եւ ոչ ոք չի կարող ասել, թե մեքենան ինչու այո կամ ոչ ասեց, որովհետեւ նա ալգորիթմներ ունի, այսինքն ինֆորմացիայով, հա, այդպես ասած, գերակրում են կոմպյուտերը, եւ կոմպյուտերը այդ մեր իրեն տված ինֆորմացիայի հիման վրա որոշումներ է կայացնում։ Եվ այդ ծավալը, որ մենք իհարկե ինչքան ծավալը մեծ է, այդքան նաև այդ արհեստական բանականությունը ավելի խելացի է։ Եվ ինչքան մենք ծավալը մեծացնում ենք, այդքան մեզ համար անհնար է դառնում հասկանալ, թե ինչու է այս որոշումը եւ ոչ թե մյուս որոշումը կայացվել։ Եվ այդտեղից ուրեմն գալիս են թե սահմանների խնդիրները, թե պատասխանատվության խնդիրը, եւ իհարկե պետք է խոսել նրա մասին, որ դա ռիսկային մեծ բան ունի իր մեջ, պարունակում է ռիսկեր, պոտենցիալ վնաս կրող գոյատևման, մարդկության արժեզրկման, սոցիալական անարդարության, ես ասացի, որ մեքենաները, ռոբոտները այդպես կոչված մարդու աշխատանքն են վերցնում, այնինչ որ առաջ շատ մարդիկ էին անում, այսօր անում է մի ռոբոտ, եւ եթե մարդը սովածանում էր, հոգնում էր, հիվանդանում էր, արձակուրդի էր գնում եւ այլն, ռոբոտը այդ ոչ մի կարիքները չի զգում եւ աշխատում է, եւ նրան աշխատավարձ պետք չի տալ, ուղղակի պետք է մի հոգի կամ երկու հոգի դեռ, որոնք վաղը նույնպես պետք չեն լինի, որոնք իրեն սնեն, այդպես ասած, եւ ինքը ապահովեն իր տեխնիկական ընթացքը, եւ ինքը շարունակի իր աշխատանքը։ Արհեստական բանականության խնդիրներից մեկը հենց դա է, որ մեքենան ինքն իրեն սովորի սխալներից խուսափել, անալիզների միջոցով որոշի, թե որն է ճիշտ քայլը եւ այլն եւ այլն, եւ ուրեմն
պատկերացրեք, որ վաղը, եթե այսօր մարդ է պետք, որ մարդը նստած ղեկավարի այդ պրոցեսով, վաղը այդ մարդն էլ պետք չի լինի, որովհետև մեքենան կսովորի արդեն կկարողանա ինքնուրույն այդ ընթացքները զարգացնել։ Ինչ որ մի տեղ, ինչ որ մի պահի, այո, մարդը պետք է գա նորից, բայց զարգացումը գնում է այդ ուղությամբ եւ դրան պետք է ուրեմն այդ ամբողջը պետք է նկատի ունենանք։ Իհարկե կարող է արհեստական բանականությունը օգտագործվել նաև ռազմական պայմաններում եւ ես վստահ եմ ուղղակի, որ մի քանի տարի հետո արդեն բանակները իբրև այդպիսի ոչ թե մարդիկ են լինելու զինվորներ, այլ մեքենաներն են զինվորներ լինելու եւ այդտեղ շատ մեծ ռիսկեր կան, որն այն բարոյական սահմանը, ով է որոշելու, թե որտեղ է այդ սահմանը, ինչ կարելի է մեքենային, ինչ չի կարելի, այս ամբողջ հարցերն, որոնց մասին մենք պետք է մտածենք, եւ որոնք են ուրեմն այդ արժե համակարգը, որ նորից ինֆորմացիա է, որը մենք տալիս ենք մեքենային, բայց որ արժե համակարգը, քրիստոնեական, իսլամը, բուդդիստները, ժամանակակից փիլիսոփայությունները, տրանսցենդենտալ փիլիսոփայությունը, գլոբալիզմը եւ այլն, այսինքն անսահման, ուրեմն այդ արժե համակարգերը, որ մենք ունենք այսօր աշխարհում, ով է որոշելու, թե որ մեկով ենք մենք ղեկավարվելու, եթե ոչ մենք, եւ դրա համար մենք չենք կարող ասել, որ մենք հայերով փակվում ենք ու մենք մեր համար որոշում ենք, որ սա այսպես է լինելու, դա մենք կարող ենք որոշել մեզ համար, եւ բայց միևնույն ժամանակ այդ մեր կարծիքը, մեր դիրքորոշումը բարձրաձայնել ընդհանուրի մեջ, որպեսզի կարողանանք նաև երկխոսության միջոցով հասկանալ, թե ուր է գնում մարդկությունը։ Եվ Ձեր հայր, ներող կլինեք, այս պահին ստացվել է այնպես, որ դուք եք ադմինը, այսինքն ղեկավարում հանդիպումը, մի հոգի փորձում եմ միանալ, կընդունեք դուք։ Ընդունեցի, ահա։ Ընդունեցի, շարունակեմ։ Այո, իհարկե։ Ձեր հայր։ Այո։ Այո։ Ես արդեն ասել էի, ձայնս ինչ որ տեղից ըստ էության արձագանքեց։ Հա, լավ, շարունակեմ։ Եվ ուրեմն զարգացումը լինելու է այնպիսին, որ եթե այսօր շատ կոնկրետ աշխատանքներ են տանում մեքենան, վաղը ասելով դա կարող է լինել 5 տարի հետո, կարող է լինել 10 տարի հետո, բայց այդ մեքենայի հնարավորությունները շատ ավելի կոմպլեքս են լինելու, գիտակցություն խնդրի հետ ենք ուրեմն կանելու, ինչպես որն է այդ գիտակցությունը, հա, հաշվարկայնություն կամ ֆունկցիոնալիզմ, ռոբոտների իրավունքները ինչպիսին են լինելու, զգացողություն, բանականություն, գիտակցություն եւ այլն, այս բոլորը խնդիրներ են, որոնց հետ մենք առնչվելու ենք, եւ կարելի է խոսել նաեւ սուպեր ինտելեկտի հետ, սուպեր խելացի, ուրեմն մի հատ մեքենայի հետ, որը ես սկզբում ասացի, որ նաեւ արդեն կրոն եկեղեցի անգամ կա, հա, արհեստական բանականության աստուն երկրպագող եկեղեցի, այդպես կոչված, որը փակվեց իդե 1-2 տարի առաջ, բայց հարցը ինչումն է նրանում, որ այդ մեքենաները այնինչ որ այսօր Վիկիպեդիան կարող է անել, հա, կամ այնինչ որ Facebook-ը կամ Google-ը գիտեն ձեր մասին այսօր, այդ մեքենան իմանալու է ոչ թե առանձին 1-2 կամ 1 միլիոն կամ 10 միլիոն, այլ ընդհանրապես բոլորի մասին։
երբ շնչում, երբ արտաշնչում, քանի քայլ արեց, ինչով սնվեց, ինչ հակավ եւ այլն, որտեղ է գտնվում եւ այդ ամբողջ արդեն օգտագործվում է, հա, եւ արդեն ազդում են ձեր մեր բոլորի վրա, երբ որ մենք օրինակի համար ինչ որ մի բան ենք փնտրում, մի քանի րոպե հետո տեսնում ենք, որ համակարգիչը հաշվել է արդեն, թե մենք ինչ ենք փնտրում եւ մեզ բերում է առաջարկներ։ Հիմա ուրեմն մեր աստվածաբանության տեսակետից նաեւ խնդիրներ կան օգտագործելու։ Իհարկե ես ասացի, որ մի կողմից մենք ինչպես ասեմ, կարող ենք հրաժարվել եւ ասել մենք սրա կարիքը չունենք, չենք օգտագործելու, բայց ռեալ, եթե նայենք իրականության աչքերի մեջ, այսպես ասած, եւ խոսենք ռեալ, անհնար է խուսափել այդ արհեստական բանականությունից, եւ մենք պետք է մեր առջև հարց դնենք, թե ինչպես ենք մենք իբրև հավատացյալներ եւ իբրև եկեղեցի լայն առումով եւ իբրև եկեղեցի իբրև կառույց օգտագործելու տեխնոլոգիաների զարգացումը, ինչպես ենք մենք դա թույլ տալու, որ գործի մեր առօրյայում, օգտվելու ենք մենք դրանից, եւ եթե այո, որքանով, ինչն ենք, ինչից պետք է խուսափենք, սրանք հարցեր են, որոնց մասին մենք պետք է շատ լուրջ մտածենք եւ այսօր արդեն քայլեր ձեռնարկենք, որպեսզի լուծումները վաղը ուշացած չլինեն, եւ այդ լուծումները գտնելը առաջվա նման չէ, որ մենք մի լուծում գտանք եւ այդ լուծումը բավարար է վաղը եւ 100 տարի հետո, ոչ, այդ լուծումները պետք է անընդհատ մեջ թարմացվեն, որովհետեւ տեխնոլոգիայի զարգացումը կանգ չի առնում, այլ շարունակական է։ Եվ երբ որ խոսում ենք գենաց էփից, դուք գիտեք այսօր ամեն ինչի համար ինչ որ մի հատ էփ կա, հա, հեռախոսիդ մեջ քաշում ես եւ ինքը քեզ ասում է հիմա պետք է մարզանքանես, հաց ուտելուց պետք է այսինչ բանը ուտես, որովհետեւ սրա կալորիաները այսքան են, եւ այլն, եւ այլն, ճանապարհդ այսպես պիտի գնաս, այստեղից աչ պիտի թեքվես կամ ձախ պիտի թեքվես, եւ ամեն ինչի համար ինչ որ մի app կա, հա, application հավելում հայերեն ասած, եւ ուրեմն մեր եկեղեցական հավելումները, որոնք մեզ ասում են, որ այ հիմա պետք է աղոթես, այ այս աղոթքը կարող ես կարդալ, կամ այս մյուս աղոթքը կարող ես կարդալ, իսկ ահա քեզ այսօրվա ընթերցվածքը, եւ այս ընթերցվածքը այսպես կարող ես մեկնաբանել քո համար, քեզ իբրև ուղություն, եւ այսինքն հասկանալ, թե կամ օգտագործել այդ տեխնոլոգիայի զարգացումը այն առաքելության համար, որի համար հիմնվել է եկեղեցին, մարդկանց, չնայած տարբեր զարգացումների, ցույց տալ այն ճանապարհը, որ տանում է դեպի փրկություն, օգտագործելով այդ հնարավորությունները։ Եվ ես ասացի, որ մեր խնդիրը, այն խնդիրը, որի առջև կանգնած ենք, հետևյալն է. Մարդը Աստծո պատկեր եւ նմանություն լինելով, ինչպես Աստված արարիչ է, նույնպես եւ մարդն է արարիչ փոքրում, նա ստեղծում է, արարում է փոքրը, ոչ կատարյալը, հա, բայց կանգնածը այդ փորձության, այդ վտանգի շեմին, որի առջև կանգնած էր Սատանան եւ որը գայթակղվեց, եւ ասաց, որ ես էլ կարող եմ ամեն ինչ, ինչ որ Աստված կարող է, ուրեմն ես էլ եմ Աստված, ես էլ պիտի նրան նմանվեմ, եւ այդ պարծանքի պատճառով ընկավ եւ դարձավ չար ուշ, այսօրվա մարդը ամեն օր է կանգնած այդ խնդրի առջև, եւ մեծ վտանգ կա, որ մարդը կարծի, թե ինքն է Աստվածը, եւ օգտագործի այն բոլոր հնարավորությունները,
որը նա այսօր ունի եւ վաղը պիտի ունենա, ոչ թե իր փրկության, այլ իր կործանման համար եւ այդտեղ որ եկեղեցին պետք է իր դիրքորոշումը ունենա, ճանապարհ ցույց տա եւ փորձի իր առաքելության մեջ օգտագործելով այդ հնարավորությունները միևնույն ժամանակ ցույց տալ այն ուղին, այն ճանապարհը, որը տանում է դեպի փրկություն, որը տանում է դեպի Քրիստոս, որը տանում է էլի Աստվածության, որպեսի մարդը միանա Աստծուն, բայց ոչ թե առանց Աստված ինքն իրեն Աստված կարծի, այլ Աստծո հետ միանալ, միանալ նրան հաղորդակից լինելով այս գաղափարի շուրջ։ Եվ ուրեմն մենք այսօր, եթե անգամ ուշացած չենք, պետք է անպայման այս խնդիրները դնենք, եւ երբ որ մենք ասում ենք մենք ազգային եկեղեցական եկեղեցի ենք, ուրեմն պետք է նաեւ ազգային եկեղեցական մեր համընդհանուր այդ միությունը որոշումներ կայացնի եւ հարցեր դնի եւ լուծումներ փնտրի եւ ճանապարհ ցույց տա, որպեսզի մենք վաղը այս կյանքից ուշացած չլինենք եւ օգտագործենք այն հնարավորությունները, այն շնորները, որը Աստված տվել է մարդուն, խուսափելով միևնույն ժամանակ բոլոր վտանգներից, որոնք կարող են մեզ դեպի կործանում տանել։ Շնորհակալություն։ Այստեղ տված է նաև իմ հասցեն, բայց նաև ձեր երիտասարդական միության միջոցով, եթե հարցեր ունեք, իհարկե կարող եք գրել ինձ, իսկ հիմա ես պիտի խնդրեմ, որ եթե հարցեր կան, եթե ձեր կյանքը շատ չգերա եւ եթե արհեստական բանականությունը թույլ է տալիս եւ դուք հարցեր ունեք, կարող եք տալ եւ ես փորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալ ենք Տեր Հայր ջան, շատ ամբողջական ներկայացման համար թեմայի։ Այստեղ մարդ Facebook-ում Հակոբյան Հասնիկն է մեզ feedback թողել, այսպես ասած։ Բայց ինքը կարծես թե ամբողջ ընթացքում չի հետևել մեզ ու հիմա Facebook-ով է հետևում, էլի։ Մի փոքր քննադատական է։ Մի օր անջատեք ձեր բոլոր ափերը եւ վայելեք իրականությունը։ Ցանկալի է նույն ժամանակ Աստծո խոսքին տրամադրեք, քան նման նյութերի քննարկելուն։ Պատարակն էլ արհեստական բանությունն է անելու։ Շատ կարծում եմ ճիշտ դրա մասին էր խոսքը, որ իհարկե կարելի է խուսափել եւ ասել, որ մենք դրանով չենք զբաղվում, բայց այդ հնարավորությունը, որ այդ դիգինը կամ օրիորդը օգտագործում է արհեստական բանականության միջոցով է օգտագործում այդ տարերը, որ ինքը տանը նստած տպում է եւ մենք այստեղ տեսնում ենք եւ կարողանում ենք կարդալ, տեխնոլոգիայի զարգացման մաս միջոցով է լինում եւ մենք դա չենք կարող անտեսել եւ հարցը նրանում է, թե ինչպիսի վտանգներ կան, ասացինք արդեն, եւ ինչպիսի հնարավորություններ, եւ ինչպես պետք է մենք վաղը օգտագործենք այդ հնարավորությունները։ Ամենամեծ սխալն է բոլոր տեսակի խնդիրներից խուսափելը եւ այդ խնդիրներով չզբաղվելը։ Դա, եթե ուզեք, նաեւ մեր ազգի շատ սիրված մի հատ գործիք է, երբ որ խնդիր ենք ունենում, փախնում ենք այդ խնդրից եւ չենք ուզում լուծել կամ թողում ենք գալիք սերունդներին այդ խնդիրները, բայց դա խնդրի լուծում չէ։ Կարող ենք փակել, իհարկե կարող ենք փակել եւ պետք է շատ հստակ իմանանք, որտեղ են սահմանները, որոնց այդ ուրեմն հնարավորությունների, մինչև որտեղ կարող ենք եւ պետք է թույլ տանք այդ հնարավորությունները ազդեցություն ունենան մեր առօրյա կյանքում եւ որտեղ է, որ մենք պետք է սահմաններ դնենք եւ ասենք, որ սրանից ավել չենք ուզում։ Ճիշտ դրա մասին ենք մենք խոսում եւ որպեսի կարողանանք
10 տարի, 20 տարի, 50 տարի հետո իբրև եկեղեցի մենք արդիական լինենք եւ մեր քարոշչությունը այդ փրկության խոսքը տարածել, մենք պետք է այսօր այդ խնդիրների մասին մտածենք, խնդիրներից փախնելը, հարցերի մասին չմտածելը, դրանք չքննարկելը լուծում չէ։ Շնորհակալ եմ։ Այստեղ եւս մի հարց, բայց Մանուշ Ղազարյանն է գրում, բայց ստացվում է կապ էփի հետ, այսինքն ոչ թե Սուրբ հոգու երթմամբ եւ ներքին պահանջով է աղոթքի կարիք զգում, այլ էփն է հիշեցնում, մի տեսակ կնմանվենք 451 աստիճանի մեջ նկարագրվող հավատացյալներին, սա գիրքա 451 աստիճան ըստ Ֆարենհայթի, որոնց մեջ Բրեդբերին ասում է Աստծո երկրպագուները, նկատի ունենալով, որ Աստուն վերաբերվում են ժամանակակից աստղերի պես։ Այո, այդ վտանգը կա մի կողմից, որ մենք մեխանիկական ձևով կսկսենք մոտենալ ամեն ինչին, բայց հարցը նրանում է, թե եթե մենք ունենք ոգևորական, որը մեզ միշտ հիշացնում է, որ պետք է աղոթես, պետք է եկեղեցի գաս, պետք է քո կյանքը կառուցես այնպես, որ նա հաճելի լինի Աստծուն եւ դու քայլես փրկության ճանապարով, ինչու չօգտագործել այդ տեխնոլոգիաները, բայց այդ տեխնոլոգիան օգտագործելու հետ մեկտեղ որտեղ են սահմանները, ճիշտ դրա մասինը այսօրվա մեր հարցը, եւ մենք պետք է ինչպես ասեմ, նաեւ հասկանանք միևնույն ժամանակ այս բոլոր հարցերը քննարկելուց, նաեւ հասկանանք, որ մարդ արարածը Աստված, երբ որ մարդուն ստեղծեց, տեսավ, որ միայնակ մարդը ոչ մեկին պետք չէ, հա, եւ մարդը ուրիշ մարդու հետ հարաբերության միջոցով է մարդ դառնում։ Մենք կանգնած ենք այդպիսի վտանգի մեջ, օրինակ Գերմանիայում ես կարող եմ ամիսներ ապրել շատ հանգիստ, առանց ոչ մեկի հետ շփվելու, ամեն ինչ մեքենայացված, post գնալ, խանութ գնալ, չգիտեմ, գիրք պատվիրել, հագուստ պատվիրել եւ այլն, եւ ամբողջը անել առանց որևէ մեկ մարդու հետ շփվելու։ Ուզում ենք մենք այդպիսի հասարակության մեջ ապրել, թե ոչ։ Ահա, այստեղ է խնդիրը, որ մեզ ինչ որ մի էփ կոգնի, որ մենք Սուրբ գիրքը կարդանք, դրանում վատ բան չկա, բայց այդ նույն էփը, եւ այսօր մենք էփ ենք ասում, հավելում ենք ասում, հա, բայց նրա ֆունկցիաները կարող են նույնը լինել, ինչ որ գրքերինը, այսինքն ինչպես որ դու գիրք ես կարդում, թղթից գիրք ես կարդում, ես նախընտրում եմ թղթից, հա, տպված գիրք կարդալ, բայց կան շատ մարդիկ եւ կան պարագաներ, որտեղ ես ստիպված եմ ուղղակի բացել համակարգիչը եւ կարդալ համակարգչի կամ պլանշետի միջոցով, եւ այդտեղ ոչ մի վատ բան չկա, եթե ես կարողանում եմ, ունեմ այդ հնարավորությունը ինքնուրույն մտածելու եւ որոշումներ կայացնելու։ Նույնը, եթե հավելում է ինձ, օգնում է ինչ-որ մի բան անելուն, ուրեմն ինչու ես չօգտագործեմ, որպեսզի նա օգնի ինձ նաեւ, որ ես այս խառը, ծանր, դժվար առօրյայում չօգտագործեմ այդ հնարավորությունները, նաև որպեսի չմոռանա, որ պետք է աղոթեմ, պետք է եկեղեցի գնամ, չնայած բոլոր կանչերի, որ ես իբրև քրիստոնյա ունեմ, բայց երբ որ այն առօրյայով ես ապրում, որով ապրում են արևմտյան երկրներում մարդիկ, շատ հաճախ պետք է նաև, որ ինչ-որ մեկը քեզ հիշեցնի, որ դու պետք է հաց ուտես, հա, այսինքն պետք չէ դրանց խուսափել, ուղղակի պետք է սահմաններ դնել եւ հասկանալ, ինչեւ որտեղ եւ ինչն ենք թույլ տալիս, ինչ ենք ուզում եւ ինչ չենք ուզում։ Շնորհակալ եմ, Դեր հայր։ Մանուշ Ղազարյանն է գրում,
Ինձ այս թեման իրապես շատ հետաքրքիր է, ինձ թվում է հնարավորությունները փոքրիկ սփոփանքներ են, արդյոք մենք ու ռոբոտները կարողանալու ենք կիսել այս աշխարհը եւ արդյոք Աստված սա թույլ տալու է։ Դա այնպիսի հարց է, որ պետք է ռոբոտներին եւ Աստծուն տալ։ Ես կարծում եմ, որ այդ ռոբոտ կոչվածները միևնույն է, ինչքան էլ զարգացած լինեն, մենք ենք որոշելու, թե ինչ աստիճանի են նրանք ներգրաված լինելու մեր կյանքում։ Եվ մենք պետք է հասկանանք, թե որտեղ պետք է այդ ռոբոտներին օգտագործենք, որտեղ է դա բարոյական, որտեղ ոչ, որտեղ ենք այդ գծերը քաշում, սահմանները քաշում եւ ասում այս ոլորտում, օրինակի համար, վիրահատություն, որը մարդը իբրև այդպիսին չի կարող անել, կարող է մեքենան անել, ինչու թույլ չտաս, եթե դրանով մարդու կյանք ես փրկելու, ինչու թույլ չտաս, որ մեքենան մտածի այս կամ այն հիվանդության բուժում գտնելու համար և քեզ օգնի այդ բուժումը գտնես, բայց միևնույն ժամանակ ինչու թույլ տաս, որ քո ամբողջ հոգևոր կյանքը, քո բարոյական սահմանները որոշի մեքենան, ոչ թե դու, ոչ թե քո քեզ նման մարդիկ։ Եվ պետք չէ վախենալ, պետք է ուղղակի խոսել, մտածել և սահմաններ դնել։ Մի հարց ես ունեմ, եթե դեմ չեք դեր հայր։ Առհասարակ միշտ նորարարությունը որպես հակասական երևույթ է անկալվում։ Օրինակ տարիներ առաջ Facebook-ը նույնիսկ ինքնին հոգևոր դաշտում անկալվում էր իբրև չարիք, չար գործիք, ու հետո սկսեց կիրառվել ու անհնար է չարձանագրել, որ դա ստիպեց ներգրավեց հավատացյալների, մարդկանց, շատ մարդկանց տեղեկանալու հնարավորություն տվեց, մարդիկ, ովքեր չեն գնում եկեղեցի, սկսեցին գնալ եւ այլն, այսինքն գործիքը կիրառվեց ու սկսեց ծառայել եկեղեցուն։ Մի գործիք, որը կարող էր եւ չարը անել եւ բանի։ Հիմա եւս այս նույն պատկերի առաջ չենք մենք, երբ ունենք մի շարք հնարավորություններ, որոնք այո, կարող են եւ բարուն ծառայել եւ չարում։ Իհարկե, ամեն ինչ, ինչ որ կա այս աշխարհում, կարելի է թե բարին ծառայեցնել եւ թե չարին ծառայեցնել։ Նորից եմ ասում, ճիշտ դրա մասին ենք խոսում։ Խնդիրները, որոնք մեր առօրյայում առաջ են գալիս, ամենահեշտ ձևը դրանցից խուսափելն, դրանց մասին չմտածելն է։ Բայց դրանով մենք լուծում չենք տալիս։ Մենք ուզենք, չուզենք, այդ զարգացումները լինելու են։ Եթե մենք այսօր որոշենք, ասենք, որ գիտեք ինչ, մենք չենք ուզում այս ամբողջը, դա էլ է ելք, դա էլ է ճանապար, բայց աշխարը կանգ չի առնի մեր ասելով կամ չասելով, այդ զարգացումները կանգ չեն առնի, եւ մենք պետք է այսօր մտածենք, թե ինչպես ենք այդ զարգացումները օգտագործելու մեզ համար, Facebook-ով, Google-ով եւ մնացած այդ համացանցային ծրագրերով։ Ես արդեն ասացի, շատ մեծ խնդիր ենք ունենալու fake news-երի, հա, այդ կեղծ նորությունների, շատ հեշտ է լինելու հաշվարկել մեքենանը, որովհետև դա անելու, հաշվարկել ալգորիթմներ, հաշվարկել մարդկանց հուզական խնդիրներ այդ պահի եւ իրենց առաջարկել այնպիսի բաներ, որոնք նրանք այդ պահին դրա կարիք ունեն, շատ լավ հասկանալով, որ դու լուծում չես առաջարկում, այլ ուղղակի օգտագործում ես այդ մարդկանց։ Ես ասացի, այդպես անում են արդեն շատ երկրներ եւ շատ հեղափոխություններ այդ միջոցներով են իրականացվում, բայց միևնույն ժամանակ Facebook-ով կարելի է շփվել եւ բարի լուր տարածել, կարելի է քարոզել, կարելի է մարդկանց օգնել, կարելի է համացանցեր ստեղծել, օրինակի համար մենք, երբ որ մեր սոցիալական ծրագրերն ենք իրականացնում,
Եվ ուզում ենք որպեսի օգնենք այս կամ այն ծրագրով Հայաստանում, Արցախում կամ հենց Գերմանիայում որևէ մարդուն կամ որևէ ծրագրով ուզում ենք մի բարի գործարած լինել, օգտագործում ենք այդ համացանցը եւ վերջում այդ ամեն ինչի վերջում մարդ արարածն է կանգնած եւ միևնույն է դու շփվում ես մարդու հետ եւ այդտեղ է խնդիրը այդտեղ է մեր այսօրվա հարցը որ մենք չօգտագործել չենք կարողանալու այսօր միգուցե եւ դեռ կարող ենք որոշ երկրներում հա բայց դա էլ խնդիր է հայ եկեղեցին չպետք է մոռանանք որ միայն Հայաստանում չէ հայ առաքելական եկեղեցին սփռված է աշխարհով մեկ եւ մենք ամեն մի երկրում համապատասխան այդ երկրին զարգացմանը ընթացքին եւ այլ խնդիրներ ունենք հայկական սփյուռքը Թուրքիայում ունի մի խնդիր հայկական սփյուռքը Սիրիայում ունի ուրիշ խնդիր Վրաստանում ուրիշ խնդիր Գերմանիայում եւ Միացյալ Նահանգներում ուրիշ խնդիր բայց մեր եկեղեցու առաքելությունը այդ բոլոր երկրներում միևնույնն է մարդկանց օգեցել դեպի փրկություն այն ավանդությամբ որը մեզ տվել են մեր եկեղեցու հայրերը առաքելական դարերից մինչև այսօր Տերեր ջան Ռոզայի հարցն եմ ուզում ընթերցել Այո Վերաթոր Սուրբ Էջմիածինը դատապարտում է Ադրբեջանի իշխանությունների կողմից իրականացվող մշակութային եղեռնագործությունը։ Հայտնի է արդյոք ինչ դիրքորոշում ունի ադրբեջանական հոգևոր դասը եւ ինչ քայլեր է ձեռնարկում եւ առհասարակ օգտագործելով նորագույն տեխնոլոգիաները կապ հաստատվում է իրենց հետ կանխարգելելու համար։ Շատ հետաքրքիր հարց է, բայց այդ հարցի պատասխանը ես ուղղակի չգիտեմ։ Չեմ կարող պատասխանել ինչ են իրենք մտածում ես գիտեմ որ ինչպես որ մեր եկեղեցին միշտ փորձում է ճշմարտության այդ ձայնը բարձրացնել եւ լինել պաշտպանը հայ ժողովրդի եւ Հայաստանի կարծում եմ որ իրենց հոգեվորականներ իրենց այդ հոգեվոր դասը բարիական չի լինելու մեր հանդեպ իրենց ներշնչությամբ այսպես ասած ավիրվում ամբողջ քրիստոնեական այդ գանձը որ թույլ ենք տվել իրենք այսօր տերանան դրան բայց ինչ են անում ինչպիսի զարգացումներ կան ցավոք սրտի ես այդ հարցին չեմ կարող պատասխանել Լավ Տերյան ջան, ամեն դեպքում հասկանալի է, որ իրենք ամեն կերպ փորձում են մեր եւ մշակույթը եւ հոգեորը սեփականացնել։ Կարծեմ թե սրա դրամաբանական պատասխանն է, որ իրենք ոչ էլ ջանում են հերքելու կամ իրենք պարզապես վերցնում են այն, ինչը կարելի է սեփական։ Հետո պետք է հասկանալ, որ Իսլամը այդ նույն կառույցը չէ, ինչ որ քրիստոնեությունը եւ եկեղեցին իրենց տարբեր են, շատ տարբեր են եւ սпасել որ նրանք կարողանան բարոյական պայքարի մեջ մտնել իրենց այսօր տիրող ռեժիմի հետ եւ միգուցե լինեն մարդիկ անհատներ, ինչպես որ եղել են անհատներ ցեղասպանության ժամանակ, Սումգայիթյան, Բաքվի ջարդերի ժամանակ եւ այսօր էլ կան Ադրբեջանում, Թուրքիայում մարդիկ, որոնք փորձում են ճշմարտությունը հասկանալ եւ բարձրաձայնել, որ իրենք սխալ են։ Այլիսլին օրինակի համար ադրբեջանցի այդ գրողը, որը բարձրաձայնեց եւ դարձավ ազգի հերոսից ազգի թշնամի, բայց դրանք անհատներ են, շատ քիչ մարդիկ, իսկ հասարակությունը ցավոք սրտի այնպես են լվացել իրենց ուղեղները, որ նրանց մոտ ու դա զարմանալի է, մի կողմից, մյուս կողմից բնավ զարմանալի չէ, ատելությունը ամեն ինչի հետ, որը
Այսպես կամ այնպես առնչվում է հայկականին, շատ սարսափելի տեղ է հասել եւ կարելի է օգտագործել արհեստական բանականությունը։ Ես դրա մասին շատ շատ անգամ խոսել եմ նախ իմ ընկերների, այն ընկերների, որոնք ինչ-որ մի բան կարող են փոխել, այն առումով, որ ինֆորմացիան, որ մենք տալիս ենք, պետք է լինի նաև նրանց համար հասանելի լեզուներով, որպեսզի ադրբեջանցի կամ թուրքի երիտասարդը ոչ թե միայն իր կառավարության, իր պետության տեղեկությունները ստանա, այլ նաև ստանա տեղեկություններ մեր կողմից եւ կարողանա նաեւ երկրորդ կարծիքը լսել։ Պիտի ասենք թշնամու լեզվով, այո, պետք է խոսենք թշնամու լեզվով, այսօր այդ նույն թշնամին հայերենով ողողել է ամբողջ Facebook-ը եւ շատ հաճախ մերոնք ասում են աղանդավորները սա ասեցին, նա ասեցին, այդ աղանդավորների, այդպես կոչված աղանդավորների մի մասը թուրք եւ ադրբեջանցիներ են։ Եվ մենք առանց ֆիլտրելու այդ տեղեկությունները ընտրում ենք եւ կացինները վերցնում ձեռքներս, գնում ենք եկեղեցու դեմ նոր Հայաստանի հետ նոր հայրապետ պահանջելու եւ ցավոք սրտի ոչ մի ռեֆլեքս, ոչ մի վերլուծություն չկա, որ թե ինչ ենք անում, ուր ենք մենք գնում, այս ինչ անշնորհքություն է եւ ինչպես կարելի է նման պահվածք դրսեւորել, չէ՞ որ արևմտյան եկեղեցիների պատմությունը ուրիշ էր, մեր եկեղեցու պատմությունը մեր ժողովրդի հետ ուրիշ է, եւ նորից կամ այդ բանին, իհարկե կարելի է օգտագործել այսօրվա հնարավորությունները, եւ ոչ թե կարելի, այլ պետք է, մենք ուշացել ենք, մենք բոլոր, նայեք այսօր մենք անգամ նորմալ կայքեր չունենք, եկեղեցական հոգևոր կայքեր չունենք, որոնք մեր հայերի համար են ինֆորմացիա տալիս։ Մենք լեզվի խնդիր ունենք, մենք ասում ենք, որ այո, պետք է բոլորը հայերեն խոսեն, այո, պետք է խոսեն, բայց ի՞նչ անենք այն մարդկանց հետ, որոնք չեն խոսում, ինչպես իրենց բացատրենք, որ իրենք պետք է հայերեն խոսեն, որտեղ սա խնդիրներ են, որոնց մասին, ինչպես տեխնոլոգիաների զարգացման մասին, այնպես էլ այս խնդիրների մասին մենք վախենում ենք խոսել, վախենում ենք մտածել, պետք չէ վախենալ, պետք է խոսել եւ լուծումներ գտնել։ Դեր հայր, այս հավելվածները, որոնք ըստ էության պարբերաբար փորձում է եկեղեցին ստեղծել, թարմացնել, օրինակ վերջերս Հայաստանի Աստվածաշնչային ընկերություններ Աստվածաշնչի հավելված ստեղծել ու հիմա մշակման աշխատանքները կարծես թե ավարտվել են, Աստվածաշունչը իր բոլոր թարգմանություններով, այսինքն Էջմիածին հին, Էջմիածին նոր, Արարատ հին, Արարատ նոր, ու Էջմիածնի նոր թարգմանության ձայնային տարբերակներ ստեղծվել էստեղ, դու հնարավորություն ունես ընդամենը արհեստական բանականության միջոցով ոչ թե հիշեցում ստանալ, որ դու կարդաս կամ ինչ-որ այս տեսակ բան, այլ երբ դու կարդացել ես մինչև կոնկրետ էջ ու հաջորդ անգամ մուտք ես գործում, օրինակ հավելված, ինքը քեզ առաջարկում է նույն կետը, որտեղից դու ավարտել ես կարդալը, կամ ձայնայինի դեպքում կրկին նույնը։ Սա ուզում եմ ասել, որպես այն եզրեր, որոնք փորձում են դրական ծառայեցվել, Եթե սխալ եմ ասում, անսահման են, ինչպես որ տեխնոլոգիաներն են անսահման, այդպես անսահման են այն հնարավորություն։ Մենք անգամ չգիտենք, դուք գիտեք 10 տարի հետո ինչպիսի հասարակության մեջ ենք մենք ապրելու, տեխնոլոգիաները մեր կյանքում ինչ դեր են ունենալու, չգիտենք, եւ բայց միևնույն ժամանակ պետք է ասենք, որ այն ինչ որ մենք այսօր ունենք 40 տարի կամ 30 տարի առաջ, ես հիշում եմ, ես 10 տարեկան երեխայի, մենք հարևաններ ունենք, որոնք սպասում էին, որ լարով հեռախոս պիտի քաշեն իրենց տանը, իրենք հեռախոսով խոսելու հնարավորություն չունեին, ով կենթադրեր այն ժամանակ, որ այսօր մենք երկրից երկիր ոչ թե հեռախոսով ենք խոսելու, այլ իրար տեսնելու ենք եւ կարողանալու ենք դասախոսություններ անել, այսինքն այդ ամբողջը զարգանում է եւ
Այնպես ինչպես որ տեխնոլոգիաները անսահման են, այդպես էլ անսահման են այն հնարավորությունները, որոնք մենք կարող ենք օգտագործել մեր եկեղեցու առաքելությունը աշխարհով մեկ մեր զավակների համար, եւ ոչ միայն մեր զավակների համար, ասել ասեմ, այն ժառանգը, որ ունենք մենք, իհարկե նախ եւ առաջ մեր հայերի համար, բայց դա ամբողջ դիեզերքի ժառանգ է, եւ մենք պետք է սովորենք նաեւ մեր ուրիշներին տալ։ Ինչպես որ մենք մեր հայերը այսօր բախ են կատարում եւ գերմանացիները հիացած են, այնպես պետք է թույլ տանք, որ մյուսները նաեւ ճանաչեն նարեկացուն, երկեն մաշտոցի շարականները, իմանան Կոմիտաս եւ այլն եւ այլն։ Սա այն հնարավորություններն են, որոնք մենք ունենք, բայց շատ քիչ ենք օգտագործում։ Չեմ ասում, որ չենք օգտագործում, օգտագործում ենք, բայց շատ քիչ։ Եվ եթե վաղվա հասարակության մասին ենք, զարգացած երկիրը հենց դրանում է, որ դու զարգացած ես, երբ որ ասելիք ունես ամբողջ աշխարհին։ Տերեր ջան, այսօրվա մեր զրույցից ես հասկացա, որ դուք քաջ գիտակցելով արհեստական բանականության այն լայն հնարավորությունները, որ այսօր տրվում է մարդուն, բայց նաև փորձում եք վնասները ի ցույց հանել, փորձելով ցույց տալ գծելու այն սահմանը, որը պիտի մեզ հոգևորից կտրի։ Ճիշտ եմ։ Մենք, այո, այո, մենք չենք կարող միայն հոգևորականներով որոշել, թե որտեղ են լինելու այդ սահմանները, որովհետև անկան կոմպլեքս է այս ամբողջ նյութը, անկան մանրունքներից է կախված, որ մեզ այդ լուծումները գտնելու ճանապարհին պետք են մասնագիտական խորհրդատվություն, մենք պետք է այս նախ որոշենք, որ մեզ պետք է այս երկխոսությունը, եւ ապա պետք է այդ երկխոսությանը մասնակից լինեն տարբեր ոլորտի մասնագետներ, եւ այդ երկխոսությունը պետք է անընդհատ լինի, շարունակական լինի, դա չի կարող լինել այնպես, որ մենք մի հատ փաստաթուղթ ստորագրեցինք, հրատարակեցինք եւ բոլորը այդ փաստաթուղթով ապրում են։ Այսօր մենք գրեցինք այդ փաստաթուղթը, սահմանները քաշեցինք, գծերը քաշեցինք, վաղը նոր զարգացումներ են լինելու, եւ մենք վաղը պետք է այդ նոր զարգացումներին ուրեմն պատասխաններ նույնպես գտնենք։ Այսինքն սահմաններ պետք են, անհրաժեշտ են առհասարակ ամեն ինչում, որովհետեւ եթե մենք ուղղակի օգտագործում ենք, դա անպատասխանատվություն է։ Պետք է մենք հասկանանք, որտեղ են սահմանները թույլ, այն ամենի, ինչ որ թույլ ենք տալիս, որ կատարվի մեր կյանքում մեզ հետ, թե իբրև անհատ, թե իբրև հասարակություն։ Շատ լավ, Տերեր ջան, եթե հարցեր չկան, միայն ասեմ, որ երիտասարդները այստեղ նամակագրության շրջանակում շնորհակալություն են հայտնում բովանդակալի ծանրադարձի եւ արդի հուզող հարցեր քննարկելու համար։ Ես եմ շնորհակալ, որ այսքան ժամանակ լսեցիք սպիտակ մազերով մարդուն։ Երբեք մի խուսափեք խնդիրների մասին խոսելուց, այս զարգացող աշխարհում ձեր նման տաղանդավոր երիտասարդները պետք է օգտագործեն բոլոր հնարավորությունները եւ ոչ թե սպասեն, թե ուրիշները ինչպես են իրենց կյանքը կառավարելու, այլ իրենք ղեկը վերցնեն իրենց ձեռքը, եւ այդ ղեկը ձեռքը վերցնելը նշանակում է նաեւ պատասխանատվություն ստանձնել, եւ ես աղոթում եմ, որպեսի մեր հայ հասարակությունը, հայ երիտասարդները վաղվա մեր եկեղեցին թույլ չտա այն սխալները, որ մենք առաջ եւ այսօր ենք թույլ տալիս, թույլ տվել, իսկ դրա համար պետք է երկխոսություն ակտիվ, եւ պետք է նաեւ Աստծո օրհնությունը ու աջակցությունը։ Աղոթում եմ, որ Աստված մեզ բոլորիս ուժ եւ կարողություն, հմտություն տա չգայթակղվելու, այլ իր բանավոր հոտը
նաև արհեստական բանականության միջոցով տանելու դեպի այն ճանապարհը, որի վերջում կանգնած Հիսուս Քրիստոս, մեր Տերը, գրկաբաց եւ սպասում է մեզանից յուրաքանչյուրին, անկապ նրանից, թե մենք iPhone ունենք, թե չունենք, Samsung ենք օգտագործում, թե ուրիշ հեռախոս օգտագործում ենք այդ հավելվածները, թե ոչ։ Եվ ուզում եմ Աստծո օրհնությունը մաղթել ձեզ բոլորիդ, որպեսզի լինեք առողջ, երջանիկ, բաց այս աշխարհի հնարավորությունների համար եւ միևնույն ժամանակ այնքան պատասխանատու, որ այդ հնարավորությունները օգտագործեք այնպես, ինչպես որ Աստվածաշունչն է այս պատվիրում, ինչպես ասացի, գնալու, քայլելու այն ճանապարհով, որ տանում է դեպի փրկություն։ Շնորհակալ եմ շատ։ Տեր ըստեյության, ձեր հորդորները շատ քնքուշ էին, շատ նուրբ էին, իհարկե տողատակը կարդալ էր պետք, բայց նաև յուրաքանչյուր քրիստոնյա գիտակցում է, որ որքան էլ որ արհեստական բանականությունը ներխուժում է մարդկանց կյանք, այն կապը հոգևոր, որ կամ մարդու եւ Աստծո միջև որևէ այլ էփերով կամ չգիտեմ տեխնոլոգիաներով դա չի լրացվի։ Միանշանակ, այո։ Ընդհանի, այն կենթանի կապը, որ մարդու եւ Աստծո միջև ստեղծվում է, դա հարատև է։ Եվ դա ըստ էության կապված է մարդու ցանկությունին։ Ես ձեր խոսքը ուզում եմ ամփոփել հենց դրանով, որ այս ամբողջ զրույցը նրա մասին էր, որ ինչքան էլ որ մենք արդեն սովորել ենք, որ ռոբոտը մեզ պիտի ասի, մենք ինչքան քայլեցինք, ինչքան նիհարեցինք կամ ինչ արեցինք, մենք ինքներս ենք գիտակցելու, որ Աստծո հետ մեր կապը պահպանելու ենք մենք ինքներս, այսինքն դա մեր ցանկությամբ է, այն ազատ կամքով, ինչը մեզ Աստված տվել է, որ մենք իրեն եւ երկրպագենք եւ պատարագի գնանք, մենք պիտի ընտրենք մի խոսքով, այսինքն այդ սահմանը մենք պիտի դնենք, հասկանանք։ Այո, այո, իհարկե։ Մենք կարող ենք բոլոր հնարավոր միջոցներով հուշել մարդուն, որ ինքը պետք է աղոթի եւ պետք է եկեղեցի գնա, եթե ինքը չհասկանա, որ եկեղեցի գնում է ոչ թե որովհետև հեռախոսը իրեն հուշեց, այլ որովհետև այնտեղ հանդիպելու է իր առաջին, ամբողջանալու իմաստը։ Եղավ, Տերհայր ջան, շնորհակալ ենք շատ, մենք ձեզ շատ երկար ես եմ շնորհակալ պահեցինք ձեր օրնությամբ, ձեր աղոթքով, բարի գիշեր ասենք բոլորին, բարի գիշեր ձեզ, մինչև նոր հանդիպում, օրնեցեք, Տերհայր ջան, բարի գիշեր ձեզ բոլորին։